Շնորհակալություն, պարոն վարչապետ, գործընկերս մեջ բերեց պարոն Զատորինի խոսքից մի հատված, բայց կարևոր է նաև համատեքստը, թե որտեղ է հնչել այդ հայտարարությունը, ի դեպ Մոսկվայի հայկական եկեղեցու պատճառով։ Եվ Զատորինը միայն այդ հայտարարությամբ չի եզրափակվել անդրադառնալով հունիսի 7-ի ընտրություններին, նաև նշել է, որ ամեն ոք իր տեղում պետք է ամեն ինչ անի, որպեսզի դուք չվերարտադրվեք հունիսի 7-ին, որովհետև ձեր պաշտոնավարման ամեն օրը հայտարարություն է հայ ժողովրդի և հայ-ռուսական հարաբերությունների առումով, և որ դուք վաճառում եք Հայաստանի շահը, և այլն։ Բայց գալով հանրային մթնոլորտի առողջացման թեմային և եկեղեցուն, ուզում եմ հարցնել, պարոն վարչապետ, բարենորոգման գործընթացը, որը նախաձեռնվել է, կարծեք, տաճարի պատերից ներս չի թափանցում, քանի որ Կարեն Ղունջյան անհաղորդ է ձեր առաջարկին, ավելին, գործընթացին միացած բարձրաստիճան հոգևորականները որակվում են որպես տիրադավներ։ Ուզում եմ ճշտել, պարոն վարչապետ, Գարեգին Բ-ին հանգստի կոչ է գնում գործընթացը ձեր հաշվարկով երբ է տեղի ունենալու, ինչ ժամկետում, արդյոք մինչև հունիսի 7-ի ընտրություններ սա երկարատև գործընթաց է։ Ձեր թույլտվությամբ այս համատեքստում մի հարց է։ Նախօրեին հրապարակվեց նամակ, որը ստորագրել են հայ ազգի հայտնի գործիչներ, մասնավորապես Նուբար Աֆեյանը, Վաչե Մանուկյանը, Էնթոնի Պարսամյանը։ Նամակում ակնհայտ դժգոհություն և առարկություն կա եկեղեցու շուրջ տեղի ունեցող գործընթացի վերաբերյալ, եկեղեցու ղեկավարության վրա հետևողական հարձակումները և դրա առաջնորդի հարկադրական հեռացման սպառնալիքները ուղղակի սպառնալիք են հանդիսանում աշխարհի բոլոր հայերի համար, ովքեր ապավինում են եկեղեցում հոգևոր սպասարկման համար, մասնավորապես ասված է նամակում։ Ես նախ ասեմ, Ակնհայտորեն, այո, նամակը Ուզում եք կարդաք։ Հայ ազգի մեր բարեկամները իրազեկված չեն գործընթացի իրական նպատակի մասին։ Գիտեք, ինձ թվում է, դուք իրազեկված չեք գործընթացի իրական նպատակը, կներեք, որ տենց եմ ասում, դուք բոլորդ իրազեկված չեք, որովհետև ես կարծում եմ, որ գնալով ավելի ու ավելի է լրջանում այն տեղեկատվությունը, որ իրականում Հայաստանից դուրս եպիսկոպոսաց ժողով հրավիրելու և այս պրոցեսների խորքային նախաձեռնությունը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու կաթողիկոսությունը Հայաստանից դուրս հանելն է և որոշ ուժերի ձեռքում մարիոնետային կաթողիկոսության այդ բանը, այդ հանգամանքը ուժեղացնելը և որպես Հայաստանի դեմ գործիք օգտագործելը։ Ասեք, 374 թվի մասին որ խոսում էի, այդ ամեն ինչը իրականում կապ ունի։ Իմիջիայլոց ասեմ, կարող է մի քիչ բան թվա, տենց շատ խորհրդավոր և միստիկ թվա, բայց այս պատմությունը, հարգելի գործընկերներ, դա ոչ 2 տարվա, ոչ 10 տարվա, ոչ 20 տարվա, ոչ ու նույնիսկ 50 տարվա պատմություն չէ։ Սա մի պատմություն է, որ ունի մի քանի հանգրվաններ, այդ հանգրվաններից մեկը 374 թվականն է, այդ հանգրվաններից մեկը 1878 թվականն է, Սան Ստեֆանոյի պայմանագրի Սան Ստեֆանոյի պայմանագրի 16-րդ կետը, Բերլինի կոնֆերանսի 61-րդ կետը եւ այլն։ Այսինքն, ստեղ մենք իրականում պատմական ժամանակաշրջանում ենք ապրում եւ շատ կարեւոր է ընդգծել, որ մենք այսօր, արդեն այսօր 2026 թվականի փետրվարի 13-ին Տյառն ընդառաջի օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքը փոխել ենք։ Եվ այն ինչ որ տեղի ա ունենում, հետ փոխելու մասին է խոսքը։ Հիմա դուք երբ որ գնաք, ասենք օրինակ Առաքել Դավրիժեցու պատմությունը կարդաք, կտեսնեք, թե ոնց էին այնտեղ կաթողիկոսական աթոռները գողանում, ստեղից տանում այնտեղ, այնտեղից տանում այնտեղ, ստեղից էս մեկը ծախում էր այն մեկին, այն մեկը ծախում էր այն մեկին։ Եվ ես ասում եմ, ուզում եմ զգուշացնել նաև Սփյուռքի որոշ ներկայացուցիչների, որ այս դավադիր պլանում ներգրավելը արդեն լրջորեն խաթարում է, լրջորեն խաթարում է Հայաստանի պետական անվտանգությունը եւ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում դիտորդի նման հետևել։ Հակազդեցություն է լինելու եւ շատ կոշտ հակազդեցություն է լինելու եւ ասենք բարերարների, այս վերջերս բան է գնում, հա, բարերարների դիմակի ներքո թաքնված բաները, Էջմիածնի գանձերի հետևից ընկածները, կներեք, էթիկայի կանոնների սահմաններում ասեմ, որ Էջմիածնի գանձերի վրա աչք դրածների հայացքը ուղղելու ենք բոլորովին ուրիշ կողմ, Հայաստանի Հանրապետությանը հասու բոլոր միջոցներով։ Այս պատմությունը կաթողիկոսությունը Հայաստանից դուրս տանելն է, եւ ես դա թույլ չեմ տալու։ Թույլ չեմ տալու։ Եթե դրա համար պետք կլինի լրացուցիչ միջոցներ ձեռնարկվել, կձեռնարկվեն լրացուցիչ միջոցներ։ Այդ մարդկանց նպատակը կաթողիկոսությունը Հայաստանից հանելն է։ Էջմիածնի գանձերի հետ միասին։ Մենք դա թույլ չենք տալու։ Կոնկրետ ովքեր ստորագրել են, այդ նպատակի մեջ են։ Եվ ես ասում եմ որպես մի մարդ, որ իրանցից մի մասի հետ վերջին շրջանում շփումներ ունեցել է, եւ մենք ունենք ծառայություններ, որոնք տիրապետում են շարժերին, նպատակներին, պլաններին, քննարկումներին։ Չի լինելու, չի լինելու։ Թռնեն վերև, իջնեն ներքև, չի լինելու։ Հանգիստը դե ամառ հանգստի սեզոն է, կարան։ Այ հանգստի բաներ կարան, այդ ինչա բաներ, ուղեգրեր կարան ձեռք բերեն հանգստի, բայց դրա համար գիտեն ինչը պիտի ազատեն, որպեսզի հանգստի ուղեգիր ձեռք բերեն։ Հանգով եւ մայրաթոռի թանգարանի վճարովի են դարձել մարդկանց համար։ Թանգարաններին վճարովի լինելուն ես դեմ չեմ, բայց վճարները պետք է արձանագրվեն։